Պարոն Դանիելյան, ի՞նչ հիմք կար այս երիտասարդներին ձերբակալելու։ Որևէ հիմք չկար, էլի ապօրինի գործընթաց է, բռնապետական ռեժիմը անգամ չի կարողանում հանդուրժել, երբ հոգևոր խոսք ա տեսնում, այսինքն այն պաստառները, որ հագցրել են սրբազան պայքարի երիտասարդները, դա կարծում եմ, որ օրինակելի է, այսինքն այդ խոսքերը պիտի իրենք ամեն օր կարդան, որ մի քիչ բարոյականություն և մի քիչ քրիստոնեություն մտնի մեջները։ Եվ տեսնում ենք, որ անգամ նման պաստառների այս իշխանությունները անհանդուրժողական են վերաբերում, քանի որ սրբազան պայքարի երիտասարդներն են, դա հստակ թիրախավորում և այս մարդիկ ամեն օր հետապնդվում են, արդեն որ երրորդ դեպքն է, երբ որ ոստիկանական բաժանմունք են տարվում և ապօրինի ձերբակալում են մարդկանց, որոնք որ իրենց խոսքն են տարածում և հատկապես սա մի այս այսօրվա կատարվածը բացառիկ մի իրադարձություն է, երբ որ կրկնում եմ, հոգևոր խոսք տարածելու համար, որ մարդիկ հագցրել են պաստառները, դրա համար ենթարկվում են հետապնդումների։